Ես խոստացել էի, որ այսօր կխոսեմ անպայման, թե ինչպես են եկեղեցակործանները, հայատյացները, ազգակործանները, հայրենիք հանձնողները, ժամանակին այս հերետիկոսների ամորձիները սեփական լեզվով փայլեցնողները այսօր դարձել ու խաղում են, այսպես ասած, փրկիչներ, եկեղեցապաշտպաններ եւ մասնավորապես օգտագործում մեր սիրելի Միքայել Սրբազանի անունը, կարծես թե նրա օգտին, ինչ որ նրան պաշտպանելով, նրան ինչ որ սրբացնելով, մաքրելով, բայց իրականում օգտագործելով մեր Սրբազանի անունը այդ պոպուլիզմի շրջանակում ավելի վտանգավոր եւ ավելի վատ հարված հասցնել հենց այն արժեքներին, ինչը պաշտպանելու եւ ինչի համար իր կյանքը, այսպես ասած, նվիրելու, ոչ ուղղակի իմաստով, չներվեց եւ չհանդուրժվեց Միքայել Սրբազանը։ Այսինքն, օգտագործելով Միքայել Սրբազանի անունը եւ այն հանգամանքը, որ նրան լրիվ անարդարացիորեն, նրան լրիվ, ուրեմն, ապօրինաբար դատապարտեցին, եւ որ հասկանում են, որ մարդկանց մեծ մասը դա տեսնում է, նրանք փորձում են այդ հանգամանքը օգտագործել եւ հենց եկեղեցուն հարվածներ հասցնել։ Օրինակ բերեմ։ Հայտնի, այսպես ասած, չգիտեմ հիմա էլա բևեռական ա, թե ծռական ա, թե ինչ որական ա, չգիտեմ, կապ չունի ինքը որտեղ ա։ Իրականում իր կերպարի մասին ա խոսքը, ոչ թե այն կազմակերպությունները, որում ինքը կամ հայտնվում է, կամ դուրս ա գալիս եւ այլն եւ այլն։ Ամերիկա փախած դեմք ա, որը ի սկզբանե, ինչպես ասեցի, հենց նրա մասին էր, որ ասում էի, իր սեփական լեզվով փայլեցնում էր այսօրվա իշխանիկների ամորձիները, այսօր հանկարծ սկսել է պաշտպանել, վայ, տեսեք, Միքայել Սրբազանին ուր է տանում խոսակցությունը։ Տեսեք, թե կաթողիկոսը ինչպես զոհաբերեց Միքայել Սրբազանին։ Այ քեզ, ուրեմն, կաթողիկոս, որ տեսեք, իր Սրբազանին տարավ նստացրեց, չպահեց, էս չարեց, էն չարեց, այսօր ուրախ ա, որ նստացրեն։ Այսինքն, տեսեք, այն հանգամանքը, որ Միքայել Սրբազանը հենց պայքարում էր եկեղեցի պաշտպանության եւ այլոց, եւ հենց իր կաթողիկոսի պաշտպանության համար, եւ նրան հենց դրա համար է դատապարտեցին, որտեւ ամենաակտիվ եւ ամենասիրված հոգեվորականներից մեկն է, այդ հանգամանքը իբրև թե ինքը այնքան լավ մարդ է, արդեն Միքայել Սրբազանի մասին մտածում է եւ ասում է, տեսեք, այ կաթողիկոսը ինչի պիտի փոխվի, որովհետեւ Միքայել Սրբազանին, հասկացանք, չէ, իրար ինչ տեխնոլոգիա, որ ասում է, կա տենց մի հատ բան կա, չէ, տեխնոլոգիա, տենց մեմա ինչ է, հիմա էդ է։ Այն որ սրանք տիրապետում են ամենակեղտոտ, ամենազզվելի, ամենա, ուրեմն, սարսափելի տեխնոլոգիաներին, թե ինչպես ժողովրդին խաբելով հասնեն իրենց ազգակործան նպատակներին, վերացնեն հային, վերացնեն հայ եկեղեցին, վերացնեն Հայաստանը եւ այլն, դրանում կասկածներ այլևս պետք է որ մնացած չլինի։ Ամեն ինչ են նրանք օգտագործում։ Բա եւ այսօր աշխարհում դա տիրում է։ Տեսեք, այդ Թրամփը, այդ խեղկատակը, հա, որ ուզում էր Նոբելյան մրցանակ ստանար պատերազմները, ուրեմն, բան անելու համար, դադարացնելու համար, խաղաղություն կնքելու համար։ Ինչով է տարբերվում այս մեր խեղկատակից։ Պատերազմ սկսում է, դաբրոն տալիս է, պատերազմ է սկսում, կոտորած է անում, հետո ինքը իր սկսած կոտորածն ու պատերազմը իբրև դադարեցնում է։ Ոչ մեկ կողքից չեղավ, մի հատ այդ քյանքուլին սա տլինգ, սա տա ասի լսի, հա, այ պիտուղ։ Այ պիտուղ։ 20 թվականին ով էր պրեզիդենտը, որ սկսվեց այդ քո ասած կոնֆլիկտ պատերազմը։ Երբ որ 30 տարվա համարյա դադարից, զինադադարից հետո ակտիվ փուլ անցավ, սկսեց պալնամասշտաբնի, հա, ռուսերեն ասած պատերազմ։ Ով էր հետաքրքիր է, տեսնես ով էր, մի հատ Google անենք, տեսնես ով էր Ամերիկայի պրեզիդենտը եւ Մինսկի խմբի համանախագահ երկրներից մեկի պրեզիդենտը ով էր, որ այդ պատերազմը սկսեց, որ դու էլ եկար այդ տրա սկսած այդ անասունի թույլտվությամբ, այդ ոչխարի գլխի թույլտվությամբ սկսած պատերազմը դադարացրեցիր։ Խաղաղություն կնքեցիր, հա։ Թե կամ էլ թե չէ բանը ինչա, Իսրայելի ու պաղեստինցիների իրա ժամանակ, այն անգամ էլի, այն անգամ իրա ժամանակ պաղեստինցիները ու իսրայելցիները փողոցով որ անցնում էին, անպայման իրար մի հատ ժողովրդական լեզվով ասած զասում էին, պաչում էին իրար։ Տենց խաղաղություն էր, տենց իրա ժամանակ ինքն էլ անկողմնակալ էր, այնքան անկողմնակալ էր, նույնիսկ Իսրայելի տեղը չգիտեր։ Մեկ-մեկ Իսրայելին Կամբոջա էր ասում, կամ Իսրայելին ասում էր բան ինչա, Ալբանիա։ Իսկ պաղեստինցիներին ընդհանրապես նա ուղղակի չէր էլ ճանաչում այդ ժամանակ, նրանք էլ չէին կռվում, տենց բարիշատ էին, ինքը եկավ, տեսավ, ես Բայդենի ժամանակ կռիվ ա սկսել ու խաղաղություն բերեց։ Այս մանիպուլյացիաները, այս տեխնոլոգիաները, այս մեդիա դաշտը կեղտոտ օգտագործելով, այն կիսահարթուղեղների վրա կարողանում են ազդել։ Լուրջ եմ ասում, երեկ մի բան որ նայեցի, այդտեղ մեկը ասում է, հա, ինքը 4 միլիարդը դարձել է 8 միլիարդ։ Բա լավ բան ա արել։ 4 միլիարդ բյուջեն դարձել է 8 միլիարդ։ Այդ անասունը, այդ ոչխարի գլուխը, այդ հարթուղեղը, կլպած ձվի տեսքով ուղեղի տերը, չգիտեմ, կա այն տարեկան անասուններ, ահագին, սպիտակ մազերով եւ այլն։ Ուրեմն այդ անասունը լսել է, որ 4 միլիարդը 8 միլիարդ է դառել ինչ որտեղ, ինչ որ ժամանակ է լսել, որտեղ հիմա 11 է դառել։ Եվ արտաքին պարտքի մասին ինքը ինչ է իմանում, այդ ինչ է նշանակում այն մարդ, այդ մարդը բյուջեն է էդի։ Եկել է այս հերետիկոսը ու այդ բյուջեն սարքել է 4 միլիարդից 8 միլիարդ։ Եվ հավատացեք, այս ինտերնետից չօգտվող եւ շրջաններում ուրեմն խոզապուխտի ծրագրեր, խոզերի ծրագրեր նայող այդ բանը, խոզերին լսող, հա, մեկով տարբեր տեսակի խոզազգիների լսելով, նրանք տենց են մտածում, լուրջ տենց են մտածում։ Ես շփվել եմ որոշ ուրեմն շրջանների մարդկանց հետ։ Իրոք այդ մարդիկ հավատում են, որ տենց, հա, ինչա, բա եկել է, կարևոր է իրանց գյուղում ասֆալտ են տեսել։ Դա աշխարհի վերջն է։ Հասկանում եք, 21-րդ դարը եկավ նաև իրանց գյուղ, ասֆալտ եկավ։ Թե այդ ասֆալտով վաղը թուրքի տանկը կմտնի, թուրքի ուրեմն բաները կմտնեն իրենց ընտանիքի, նու, գիտես ինչ հասկանում եք ինչ կանեն որոշ անդամների, թե ով կգա, թե յաթաղանով կմտնեն, թե ինչով կմտնեն, դա հետաքրքիր չի։ Ինչ կարևոր է, կարևորը ասֆալտ է։ Եվ ինքը իր քյալամը կարողանում է տանի մի գյուղից մյուս գյուղը ծախի եւ այլն եւ այլն։ Եվ ընդհանրապես այդ վաճառականների մասին հետ գանք գլխավոր թեմային եկեղեցու, հա։ Ես վերջերս մի քանի օր առաջ եմ վերադարձել Ռուսաստանի Դաշնությունից։ Հիմա կասեն, «Ա, ռուսամետ» եւ այլն եւ այլն։ Ես 13 տարի առաջ էի վերջին անգամ եղել եւ նույն քաղաքում, որտեղ ես անգամ գնացի, եւ քանի որ մեքենայով էի գնացել, շատ քաղաքներով, շատ գյուղերով, շատ ահագին մի 6000 կիլոմետր Ռուսաստանով անցանք։ Ինչ ինձ զարմացեց, 13 տարի առաջ ես նույն երկրում եղել էի եւ տեսել էի այնտեղ վիճակը, հա, այդ հարբեցողների, այդ փնթիությունը, այդ կեղտը, ճանապարհների վատ որակը եւ այլն։ Այս անգամ ես զարմացած եմ։ Զարմացած եմ ոչ միայն ճանապարհները մի կողմ, դե դրանով չի երկիրը ուրեմն գնահատվում։ Դա էլ նշանակություն ունի իհարկե, բայց դրանով երկիր չես գնահատում։ Մարդիկ են փոխվել, մորալն էր փոխվել, փողոցները մաքրվել էր։ Այն համենայն դեպս ես մի 15-20 քաղաք, գյուղ եւ այլն անցա, մի հատ հարբեցող տեսա, մի անգամ գյուղերից մեկում այդ բանի խանութի դիմացը նստած էր, ալկոհոլ վաճառող խանութի, կարմիր սպիտակ են, ինչ էր այդ խանութի անունը, դրա դիմացը նստած էր։ Ես էլ բան էի ման գալիս, խանութ էի ման գալիս մթերք առնելու ու տեսա, որ այդտեղ առաջի անգամ հարբեցող տեսա, էդի Ուրեմն ճանապարհը որ գնում ենք, 2 օր, 3 օր տևեց, այդ 3 օրվա մեջ առաջի անգամ տես բան տեսա։ Հետագայում մնացած ժամանակ մի հոգի չտեսա։ Եվ այդ մի կողմ մարդկանց տեսակը փոխվել էր։ Կարծես այն կեղտ ու այն աղբը, որ ես տեսել էի 13 տարի առաջ Ռուսաստանում, կարծես այնտեղից դուրս էր շպրտվել, փախել էին, ինչ են արել, չգիտեմ։ Չկար, մարդու տեսակ էր փոխվել, նայում էր մարդկանց։ Այն թայֆաները, որ հավաքվում էին բակերում, չտեսա։ Հիմա կարող է կա, ես չեմ տեսել, բայց ես չտեսա, իսկ առաջ դա հնարավոր չէ չտեսնել, ամենուր էր որտեղ։ Հիմա ես տեսա մաքրություն, նկարել եմ, մի քանի վիդեո եմ արել, ուղղակի մտել եմ այդ քաղաքի պարկը կամ չգիտեմ, եւ մանավանդ տեսեք գնացել եմ այդ հուշարձանները իրանց։ Կոչում Պարկ Բաբեդի, Հաղթանակի այգի է կոչում։ Հələ մտեք մեր Հաղթանակի այգի։ Այդ բոշայությունից երբ ենք ազատվելու, այդ որ ասես մի հատ մի քառակուսի մետր չեն թողի ոտդ հանգիստ դնես։ Բուտկեն բուտկի վրա, բուտկեն բուտկի վրա, փուչիկ տրուսիկ եւ այլն, ինչ ասես ծախում են, լիպչիկից բռնած մինչեւ վեր։ Դա Հաղթանակի այգի է, խայտառակ ենք ելնում։ Թորանդ հետ գնում ես, չես կարող ինչ որ հաճույք վայելես, որտեղ բոլոր տեղերը այդ բոշայությունը, այդ բազարն է։ Վաճառում են, վաճառում են, պսպղան, դեն, չինական երաժշտություններով խաղալիքներից բռնած են, բամբակից եւ այլից վերջ ասած, բայց իրար վրա լցված։ Մտնում ես, գնացած հետ գալուց Ստալինգրադով եկանք։ Մամաև Կուրգան, Родина мать зовёт, ни шагу назад, այդ արձանների այդ հսկայական բանը գնացինք, ջուր չեն ծախում։ Ջուր ծախող չկա։ Մաքուր ու դու չես կարա չմտնես այդ հաղթանակի, այդ հզորության, այդ արժանապատվության, այդ ամեն ինչի մեջ չես կարա չմտնես։ Այնտեղ երաժշտությունը որ գնչում է, եւ այդ ամեն ինչը իրար հետ սենց այսպես կոմպլեկտ։ Որոնտեղ էլ մեկը բան ճռիկն եւ այլն վաճառեն։ Կարաս դու գնաս հասնես 1945 թիվ մտքով ու խոնարհվես։ Կներեք, մեր պապերի հիշատակին։ Խոնարհվես Սովետական Միության այն հերոս ժողովրդին, որ կարողացան ֆաշիզմը կանգնացնել։ Կան հիմարներ, որ ասում են ֆաշիստներ, գաշտներ եկան, հիմա չկայիք։ Հիմա ախտունգ էիք խոսում, հայերենն էլ էիք մոռացել։ Մի խոսքով, կամ սովորական այգիները մտնում ես։ Սովորական այգիները մտնում ես, այդ մաքրությունը, այդ հարմարավետությունը։ Եվ նորից եմ ասում, ամենակարևորը այդ բոշաների բացակայությունը, այդ վաճառական բոշաների, որ ամենտեղ, հիմա դրանք, եկեք գանք մեր եկեղեցիներին։ Ինչ է կատարվում մեր եկեղեցիների շուրջ։ Մի ժամանակ, որ ես գնում էի Գոշավանք, շատ հաճելի էր, շատ։ Շատ մարդիկ չէին գնում այնտեղ։ Հիմա գնում ես, չես կարող հասնես այդ վաճառականները ամենտեղ, նույնիսկ որ հիմա ասենց խոսում են, հա, տրանց են նկարում սա օրը, այդ Հովանավանքում։ Հովանավանքում տեսել եք ինչ ա կա։ Այն օրը նայում եմ, ասում եմ, բա ոնց Տեր Արամը, Տեր Արամի ցավը տանեմ, ինքը եկել է, առևտուրս դարել է 12000։ Իրա պատարագը, իրա հավատքը, իրա ամեն ինչը, իրա ծախած սուջուխի գինն է։ Գաթեն է, որ գաթար, գաթար, գաթար։ Գնում ես Գեղարդում եւ այլն, մնացած տեղերում, բոլոր տեղերը։ Այն որ Քրիստոս եկավ, տվեց, ջարդեց, ասեց, հորս տունը շուկա եք վերածել։ Հիմա այդ է։ Եվ դրանք են որոշում այնտեղ ով պետք է, ուրեմն, պատարագ անի, ով պետք է քարոզ կարդա, ինչ պիտի անի։ Որտեղ իր առևտուրն է դրանից կախված։ Դա հələ գնացեք Ռուսաստանի եկեղեցիների դեմը, մեկ-երկու մուրացկան հնարավոր է հանդիպես։ Մուրացկան։ Ու այնտեղ ընդունված է, մարդիկ այդ մուրացկաններին գումար տալիս են։ Կարմիր հրապարակում էլ մուրացկան մոտեցավ։ Ну դա էլ կարծում եմ ժամանակ, բայց որ ռուսական եկեղեցու կողքն եք տեսել, որ այդ տեսակի շուկա, բազար լինի։ Ասենք ինչ է, մեր ազգի ամբողջ արժեքները հեչ, միայն այդ առուտուրը մեջ։ Առեմ, ծախեմ, տուր, տարեմ, տամ, ծախեմ, առ, առ, խաբեմ, ծախեմ։ Կարծում եմ այդ հերետիկոսի զուգընկերը, որ գնացել անտե, իրան գոնե սուջուխ ծախող, որ գլուխ ա գովում, էս առավ են, առավ ինձանից, ՀԴՄ տվեց։ Հա հենց գնա դրանցից սկսի ՀԴՄ ուզելու, ոնց որ էս իրան ընտրած էս փողոցում բազարչի բոշեկին հանեց ու դարձան ի թշնամին հիմա։ Հիմա նրանք թշնամի են համար, որովհետև չի թողում ինքը ձուգը ծախի պրոսպեկտի վրա, գետնին դրած։ Հիմա թշնամի ա դառը, չէ՞։ Ժամանակին եւ էսա ընտրությունից առաջ թողելու արխային։ Ձուկ չէ, մարմնավաճառներն էլ են լսելու, սա թողելու է, բոլորին թողելու է, հետո ընտրությունից հետո նորից դոմփելու է իր ասածով։ Ինքը սիրում է դոմփել բոլոր նրանց, ովքեր իրա տակ, իրա դեմ կզում են։ Ով չի կզում, չի կարա դոմփի։ Դրա համար ձեզ դոմփում է։ Եթե ձեզ կարծում եք, այդտեղ այդ բանի կողքը դրանց չի դոմփելու։ Բառից բուն իմաստով չէ, այլ իր գործողություններով։ Դոմփելու է։ Արգելելու է, մի ժամանակ հետո էդ էր արգելելու, որտեւ իր հերոսը դու չես։ Իր հերոսը հարկ մուծողն է, իսկ դու հարկ չես մուծում եկեղեցու մոտ առևտուր անելուց։ Ինքը դրանից օգուտ չունի։ Էս պահին ինքը քեզանից օգուտ ունի, որովհետև դու իր խնդրի լուծման համար գործիք ես որպես ծառայում։ Բայց ադնառավզվի, մեկ անգամյա օգտագործվա գործիք ես դու։ Դրանից հետո քեզ դոմփելու է, որովհետև դու արդեն իրան պետք չես լինելու։ Եթե ինքը հասավ իր նպատակին։ Համեմատություն արեցի այսօր, դե գիտեք, չեմ կարող ես ճամփորդել ուրիշ երկրներում եւ այլն։ Սա գնացել էի դատարանի թույլտվությամբ, անհապաղ բժշկական միջնորդություն կար եւ այլն եւ այլն։ Հիմա ինչի էի ուզում ասել, որ եթե մենք սկսենք անտեսել այդ իմ ամենասկզբից նշած այդ ամորձիներ լպստողներին եւ այլն, որոնք հիմա խաղում են եւ մանավանդ օգտագործում են այնպիսի պատվավոր հայերի անուններ, ինչպիսին է Միքայել Սրբազանը եւ այլ մարդիկ, որ իբրև թե այսօր խաղում են ընդդիմադիր, լավ, ինչքան կարելի է ամնեզիայով տառապել։ Միթե մեր ազգի հիշողության այդ հատվածը ուղեղում գենետիկորեն, ուրեմն դեգեներացված է, ինչ որ սխալ կա այդ, որ մենք շատ արագ մոռանում ենք ով ով ա եղել, ով ինչ ա արել, ով ինչ ա ասել, ով ինչ ա խոստացել, ով ինչ ա պահանջել, ով ում հետ ա եղել, ով ում ա սատարել։ Ու այդ մարդ Հարություն Աշճյան այսօր հակառակ բանը ասում, որտեվ իրան պետք է այսօր օգտագործել այդ տեխնոլոգիան, այդ տեխնոլոգիան, որպեսզի քանդի, պառակտի մեզ, այսպես ջլատեն մեզ, արդեն ջլատված ենք։ Ու բոլորին են օգտագործում։ Նայեցի, նորը 100% ուկրաինացի է, ռուս չէր։ Խոսում էր, թե մենք ոնց ենք իրար սիրում, թե ոնց է սիրահարված էս երկրի վրա, որովհետև այստեղ բոլորը իրար սիրում են։ Այդ սիրում եմ իմ տակ չգիտեմ ինչ նկատի ունի։ Բայց որ ատելություն այսօր բերել մտցրել են բոլորիս մեջ։ Հա տեսեք, այսօր ես երեկ գրել եմ, այսօր պարզվում է, ուրեմն ճշմարտություն կա ասածիս մեջ։ Ես դա ուղղակի ենթադրություն էի արել, որ կարան գնան մի հատ ոնց էի գրել, չեմ հիշում, հեսա նայեմ։ Չեմ զարմանա, որ գտնեն որևէ անադեկվատ մեկին, որին ստիպեն սպանություն անել, մղեն էլի սպանություն անել եկեղեցի մեջ։ Դա հերթական հարվածն է եկեղեցու։ Այնտեղ որ դու քեզ պաշտպանված ես զգում, այնտեղ որ դու որպես Աստծու, այդտեղ պետք է պղծել, պետք է արյուն թափել մեջը, որ դա դառնա սովորական, եկեղեցում արյուն թափելը դառնա սովորական բան, չլսված բան, որ մենակ թուրքերն են արել, որ նույնիսկ մեր ֆիդայիները եկեղեցի մտնելուց այն ծանր ժամանակներում իրենց զենքերը դուրս են թողել, մտնում մարդ են խփում։ Եվ ես ասում եմ, միգուցե ես չեմ զարմանա, որ այս Վազգենի ասած Մերոնի հետ թույն խառնողները գտնեն մի անադեկվատ մեկին, որի վրա ազդեն իրենց տեխնոլոգիաներով, եւ նա նման քայլի դիմի։ Այսօր գրել էր մեկը, որ ինչ որ հոգեկան խնդիրներ ունեցող մեկն է, եւ ում որ գնացել այնտեղ մարդու հրաժեշտ, մարդ են մահացած, ուրեմն ավտովթարից մահացած երիտասարդի թաղում ա եղել։ Եվ մտել է մի մարդու, որին չի ճանաչում, թե բարեկամ է, մանրամասներ չգիտեմ, մտել է ու հենց այնպես սպանել։ Կարծես հատուկ ծրագրավորված խնդիր է կատարել։ Այսինքն ես գրելուց միգուցե չէի էլ հավատում, որ տենց բան, ուղղակի մտածում էի հնարավոր է։ Հիմա դուրս է գալիս, որ այդտեղ ճշմարտություն կա, կարա լինի։ Հասկանում եք ինչերի են ընդունակ, մենակ մեռոնի մեջ թույն խառնողը խառնելով չէ։ Սրանք մանկական կաթերի մեջ էլ թույն կխառնեն, երբ որ տեսան չեն կարող ձերբազատվեն հայերից։ Հայաստանից չեն կարողանում քշել։ Հաջորդը վիզաներն են բացելու, որ հնարավորինս գնան, եւ այդ բոլոր տեխնոլոգիաները օգտագործելու են։ Հայաստանն առանց հայերի ծրագիրը այս թուրքահպատակ, թուրքահաճո, թլպատ, բոշա ցեղերը, որ այսօր մեզ ղեկավարում են, ամեն ինչ անելու են հասնեն իրենց այդ նպատակին։ Եվ դա մենք պետք է կանգնացնենք, ուրիշով պետք է կանգնացնենք։ Ես երեկ այդ ստատուս եմ գրել, կարդացեք, այս սրանից առաջ ստատուս եմ գրել, կարևոր ստատուս է, ընկերներիս եմ դիմում, այն անծանոթները պետք չի։ Կարդացեք այնտեղ ես եւ նաեւ մանավանդ դրա տակն էլ ուրեմն մեկնաբանություն եմ գրել։ Զրուցենք, կիսվենք, հասկանանք ոնց ենք անում։ Որ ասում են գնացեք, քիչ դուրս գանք, հնարավոր չի եւ այլն։ Հա, լսեք ժողովուրդ։ Մեզ հայերիս ուզում են մեր երկրից քշեն, հասկանում եք։ Ամեն ինչ անում են, որ քշեն։ Որտեւ մեզ էս իրանց էս երկրին ա պետք, մենք պետք չենք, հա։ 1000 տարիներ հետ են ուզում։ Իրանք չեն ուզում Հայաստանը պայթացնեն, վերանան, ստեղ մի հատ փոստ լինի։ Ոչ, ուզում են ստեղ հայ չլինի։ Հայաստանը իրան շատ պետք է, որտեւ աշխարհի բանը ստեղ է գտնվում։ Ես դա ասել եմ ու կասեմ ու կշարունակեմ ասել։ Ես միգուցե չգիտեմ այդ որն է, բայց գիտեմ, որ աշխարհի բանը ստեղ է գտնվում, դրա համար մեզ ուզում են ստեղից քշել։ Փրկությունն էստեղ է լինելու։ Դրա համար պետք է ձերբազատվեն մեզանից, որ իրանք տիրանան։ Եվ տեսեք, եթե տունդ, երեկ գրել էի այդ մասին, եթե տունդ տարրական է մտնում, մուկ է մտնում, նույնիսկ օձ է մտնում, դու չես տնից այդ փախնում, լքում ու գնում, ասում ես, ախպեր, դե տունը տարրական կա, ես էլ դե տուն չեմ գնա։ Գնամ ապրեմ հարևան Սաքոյենց տունը, որտեղ տարրական չկա։ Կամ գնամ, չգիտեմ, ավելի զարգացած երկրում, որտեղ տարրականներին լրիվ են վերացրել։ Կամ մուկը։ Կամ նույնիսկ նորից եմ ասում, օձը։ Դու նրանց ես քշում քո տնից։ Պետք եղած դեպքում սատկացնում ես, ոչ թե դու փախնում ես մկից, տարրականից, օձից կամ մի այլ ուրիշ կենդանուց ու միջատից։ Հիմա մենք մեր բնօրրանը, մեր տունը թողենք, փախնենք տարրականներից ու մկներից վախկոտ։ Որ ինչ։ Եվ գնանք այդտեղից էլ հոխորտանք ստե մնացողների, հայաստանցիների նման անթասիբ չկա, բան, փախնում են, գնում են այնտեղից էլ մի հատ հոխորտում են։ Իրանք ստե գալիս են ընտրությանը ընտրում են, իրենց ընտրյալի այնքան են զզում, փախնում են, գնում են ուրիշ երկիր։ Ես ասում եմ, ինչքան ծանոթ, հարազատ եւ այլն ունեի, որոնց հետ իհարկե կապերս խզել եմ հենց 18 թվականի սկզբից, ովքեր որ ընտրել էին այս հերետիկոսներին, բոլորը այսօր, բոլորը, առանց բացառության բոլորը դրսում են։ Բոլորը փախել են։ Հենց ընտրողները։ Մնացել են նրանք, ովքեր ի սկզբանե դեմ էին երկիր հանձնելուն, տարրականի ու մկան պատճառով իրենց տունը լքել։ Եկեք պայքարենք մեր տան համար, եկեք պայքարենք մեր տանը ապրելու իրավունքի համար, այստեղ մնալու համար, ոչ թե փախնենք ու պրծնենք։ Պիտի պրծնել չի, տանջանք է։ Այն որ մեզ են դրսերից հոխորտում եւ այլն, իրանց ցավից է, իրանց տանջանքից է։ իրանք տենց փորձում են արդարացնել են, ինչ որ արել են, բայց այդ ցավը իրանց մեջից դրանով դուրս չի գալու։ Դուրս կգա, երբ որ իրանք հետ գան։ Եւ Հայաստանի փրկությունն էլ ձեզ եմ դիմում։ Մի նեղացեք, որ սենց ասում եմ։ Նեղանալու բան չկա, ես ձեր ցավը հասկանում եմ։ Ինքս ժամանակավոր եղել եմ դրսում, գիտեմ ինչ բան է հայրենիքի կարոտը։ Ես 20 օրվա մեջ արդեն գժվում էի կարոտից։ Ստեղ էս վիճակն է դատերի մեջ եւ այլն, ու այնտեղ այդպես հանգիստ, մաքուր, բայց ես գժվում էի կարոտից, որտեւ տենց է, էդի բնական է, էդի ես իմ հերոսություն չես կարող գլուխ գովաս, որ ես սիրում եմ իմ հայրենիք, ասենք, հələ գլուխ գովաս է, ես մորս սիրում եմ, իմ նմանը չկա, որ ես մորս, որ իր մորս սիր, ես իմ մամային սիրում եմ։ Հե նույնն էլ հայրենիքն է։ Դե գլուխ գովելու բան չկա, դե լավ ու վատի հարց չկա։ Ես ինչ-որ մեկից լավը չեմ, որ գժի նման սիրում եմ իմ հայրենիքը։ Որտեւ դա բնական է, դա գենետիկորեն անցնում է, արունի հետ անցնում է, հողի հետ անցնում է, այս հողից ենք չէ սնվում։ Ոնց որ դու քո մորից ես սնվում, նենց էլ ես հողից ես, չէ սնվում։ Դա անցնում է քո երակների, քո գեների մեջ, այդ հողը կապ ունի։ Ու ինչքան ուզում եք, չգիտեմ, պետք է տուպոյ լինես, որ դա չհասկանաս։ Որ այս հողից, որ դու սնվում ես, ոնց որ ծառն է եւ այլն, դա քո մայրն է։ Ինչ են ասում մայր հայրենիք, մայր Հայաստան։ Քո հայրն է, քո մայրն է։ Տեսեք, մայր հայրենիք։ Եւ մայր եւ հայր բառերն են օգտագործում։ Մայր Հայաստան։ Շատ խոսած, բայց խոսալու ինքան կա։ Հիմա դե էդ էլ է պետք, էդ էլ է պետք, պետք է կիսվենք ամեն մեկս մեր մեջ, մեր մտքերի մեջ sense պահենք, մնա եւ այլն եւ այլն։ Այս կեղտոտ հարթակը օգտագործում ենք, որ քանդեց մեր երկիրը։ Բայց պետք է ինչ որ ձև շփվենք, ինչ որ ցավոք սրտի շփումը պակասել է։ Եվ ստիպված ենք այս ձևով շփվում։ Մի խոսքով, ամբողջ նպատակը այսօրվա զրույցի հիմնական նպատակը այն էր, որ մի խաբնվեք այդ ուրեմն եւ թույլ մի տվեք, արձագանքեք, խոսացեք, ասեք, որ հիշացրեք իրենք ովքեր են։ Այն սրիկաները, որ այսօր մեր ուրեմն փորձում են իբրև ընդդիմադիր խաղալ, փորձում են իբրև ուրեմն հայրենասեր խաղալ, եկեղեցապաշտ խաղալ, Սրբազանի անունն են օգտագործում, այսօր ամենահարգված, ամենասիրված հոգևորականներից մեկն է։ Ինչ ուզում են ասեն, ինչքան ուզում է ֆեյքերը գրեն տակը եւ այլն, տենց բաներ անեն, ինքը մնում է ու կա։ Ամենայն հայոց ամենասիրված եւ ամենաակտիվ, ամենաընդունելի հոգևորականներից մեկն է։ Իհարկե զարմանալի է, գյումրեցիներին եմ դիմում։ Եվ ոչ միայն, որտեղ ինքը միայն գյումրեցիների հոգևոր հայրը չի։ Որ ասում ենք, մեր թասիբը ոչ ոք չունի։ Լավ, ախպոր նման։ Ախպոր նման։ Եվ դա բոլորիս է վերաբերում։ Թե ու նաև ինձ, ինչ թասիբի մասին են խոսում, երբ որ մեր հոգևոր հայրը անօրինաբար, լրիվ անարդարացիորեն, ապօրինաբար, հանցանք գործելով, հանցանք գործելով, տարել փակել են այսօր, ձուկ արգել են, որ փակեն Սևանի տռասով, քիչ մնա կգնան բանն էլ, Բագրան էլ կփակեն, չգիտեմ, այնտեղ հողագործներին ջուրը չտան, փողը փակեն, այսօր նայում եմ այնտեղ ինչ որ մեկը շուն սատկացել է, փողոցը փակել են Գյումրի գնացող, ինքը շների հարցով է զբաղվում, մեկը արա մեր հոգևոր հայրերից, մեր հոգևոր հորը տարել են, փակել են։ Այդ ոնց որ թուրքը, ոնց ասեմ, ժամանակին երևի տենց է եղել էլի, որ կարացել են մեզ այս օրը հասցնեն։ Եկել են հարևանին տարել են, գյուղի տերտերի տարել են եւ այլն, եւ այլն։ Բայց որ գան հանկարծ իրա հատուկ էս բառը այդ լեզվով եմ ասում, բախչից մի հատ խիար տանեն, հրացանը կառնի գնդակ, ոնց են հիմա այսօր իրար մորթում սպանում։ Ասում է սիգնալ ա տվել, հելը սպանել է մենը, ես թարսիբով տղե մենը, սիգնալ տվեց, հելը սպանեցին։ Իրա երկիրը ծախեցին, իրա աղբորը սպանեցին, իրա բանին ինչա, իրա հոգևոր հորը տարան դատեցին եւ այլն եւ այլն։ Էդ հեչ։ Բայց արա անցնում էր սիգնալ տվեց, արա, բայ ես տզիպում տղա եմ, չէ՞, դանակ կոխեմ ջիգեր արա։ Տես չի։ Տես չի, ասեք, տես չի։ Ես էլ ասեմ, համաձայն եմ ձեր հետ, ասեմ, տես չի, իրականում տես չի։ Էդ ա թասիբը։ Թասիբը, որ մեր երեխեքին 5000 հոգի, ինչ 5000 է, այդ թիվը բան ենք արել։ Մինչև այսօր անունները չի հրապարակվում, որտեղ որ հրապարակվի, ես համոզված եմ, երկու անգամ ավել ալնել։ Թե դրա մեջ ինչ գաղտնիք կա, որ ասում են գաղտնի աճենքը։ Չեն հրապարակում, որտեղ քանակ, որտեղ կհրապարակեն 5000 հոգու անուն, մի 5000 էլ հոգի գան, կասեն, ախպեր, բա էս մեր տղեն որ զոհվել ա, ինչի իր անունը չկա ստեղ։ Այ դրա համար չեն հրապարակում։ Թասիբը էն ա, որ մենք այդ ախպերների, մեր հայրերի, մեր որդիների համար նրանց սպանողին, նրանց հիշատակը պղծողին թույլ չտանք ազատ շնչի։ Բայց չէ, ոնց կլինի։ Անցնելուց թարսը նայ։ Արա, ես գիտես, արա, դու ինձ ոնց է աշկի տես, այսենց ես նայել, ինձ խփ։ Լուրջ եմ ասում, դրա համար մարդ ինձ սպանել։ Ասում է, անցնելուց գլուխը ֆռացրել էր, ինչ որ մեկին նայել է։ Այդքան էլ ա, առայժմ այդքան երկար չենք զրուցել, մի քիչ երկար տևեց, կներեք, բայց դե զրուցում ենք, ինչ անես։ Անցավ եղեք։ Եվ այդ սրիկաներին, որ քիչ ա մնում այդ առանց Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժման մասնակիցները բան անեն, այդ դրանց հերոսները գան, ասեն, որ տեսեք, մենք Միքայել Սրբազանի կողքին ենք, այ, տեսեք, ով ա մեղավոր, կաթողիկոսն ա մեղավոր, եկեղեցին ա մեղավոր, մնացած եպիսկոպոսներն են մեղավոր, պետք ա սենց անեն, նենց անեն։ Ամեն մեկին հիշացրեք ինքը ինչ արել ու մի տրվեք այդ ապեություններին։